ինշատ սիրելի բարեկամ, մեր կատվում են բոլորի տրամալությունը լավնա, բարցրը։ Մեր մեծ փոքրիկների այս եթերաշրջանը աչքին կապնանով, որ մենք ունենք շատ ու շատ հյուրեր, շատ ու շատ տաղանդավոր բալիկներ տարբեր երկրներից, ողջունում ենք բոլորին, նրանցից մեկ այսօր կրկին մեզ հետ են, եկել է որպեսի մեր մոլորակում մեզ հետ միասին դիմավորի Ամանորը, հիշում եք չէ, հրաշ ջազ երգչուհի Կարինա Իգնատյան, նրա հետ միասին բեմում կլինի նրա սիրելի երգիչներից մեկը, Էրիկ Կարապետյանը, դիմավոր է Կարինա Իգնատյան, Էրիկ Կարապետյան։ Հմայքը և տաղանդը, տաղանդը և հմայքը, բայն շլամ ենք ես ես ես։ Բարի երեկո, հանգացեք։ Ինչպես եք հրան տարանիչ։ Շատ լավ, Կարինաջան, շատ ուրախ եմ կրկին կեզ տեսնելու մեզ մոտ, որովհետև մեր մոլորակն էլ կեզ կարոտ է, բոլոր հարցում էին, ուրա Կարինան, ուրա Կարինան, կիա, հեսա Կարինան։ Եվ շատ ուրախ եմ, որովհետև մեզ հետ այս երեկով, որովհետև մենք Կարինայի հետ որոշել ենք, որ կգա մի օր, երբ դուք երկուսով բեմում միասին շատ գեղեցիկ կատարում կպատրաստեք։ Ես նույնպես ուրախ եմ շատ լինել նախ կրկին այս տաղավարում ձեր կողքին իրանտարամիջ և իհարկե մեր արդեն բոլորի կողմից շատ սիրելի Կարինայի կողքին գեղեցկուհի, ով հրաշալի երգում է, ես ապշած եմ նրա հաղորդությունների վրա, ինչպես որ այսօր մեր ելույթը կարծում եմ խոստումնալից է լինելու։ Վստահ եմ։ Կարինա ջան, ինչեր են կատարվել այս ընթացքում, քանի մենք չենք հանդիպել։ Ես մասնակցել էի Վավեզ գոլոս մրցույթում, որտեղ ներկայացնում էի Հայաստանը, որը որ դուք արդեն կարող եք դիտել։ Բա ինչ լավ։ Պատրաստում եմ թազա երգ, որը հենց որ փակակիցները անակնկալ շատ լավ։ Էրի ջան, ինչ փոփոխություններ կան քեզ մոտ, ինչեր է եղել այս տարվա ընթացքում։ Այս տարի շատ լավ բաներ են եղել, նոր երկեր են եղել, նոր հաղթանակներ են եղել, նոր համերգներ են եղել, նոր ծանոթություններ անձինս Կարինայի հետ, այնպես որ կարծում եմ տարին լավ է եղել, անցնցում տարի է եղել։ Շատ կարևոր է, իսկ ասեք խնդրեմ, երկուսներ հասել եք, արդեն ձմեր պապիկին նամակ գրեք։ Այո։ Մենք ու մենք ենք, ասես, ինչ ես ուզել ես տարի ձմեր պապիկից։ Անկեղծ ասած, վաղուց դադարել եմ ինչ-որ նյութական բաներ ուզել, ես ուզում եմ, որպեսզի ընդհանրապես աշխարհում փոքրիկները առաջին հերթին լինեն առողջ, ուրախ, մեծանան, դառնան շատ կարևոր ու պիտանի մարդիկ ամբողջ աշխարհի համար, իսկ էլ չեմ ասում մեզ մոտ Հայաստանում, իսկ մեծերին մաղթում եմ, որպեսզի լինեն ավելի հանդուրժող, ավելի հանգիստ, ավելի առանց ներվի։ Հրաշք ցանկություններ։ Ումես ինչ-որ մի երազանք, որը կցանկանայիր, որ այ 2019 թվին անպայման կատարվի։ Ես շատ կուզենայի ներկայացնել Հայաստանը Եվրատեսիլի մրցույթում։ Վաո։ Եվ շատ հույս ունեմ, որ դա կկատարվի։ Մենք էլ ենք դա շատ ուզում, ու քանի որ այսքան մարդ բոլորը միասին ուզում են, անպայման կկատարվի։ Ես վստահ եմ Էրիկը կլինի կողքդ։ Պարտադիր, ես նույնիսկ կողմ եմ, որպեսզի Կարինան ներկայացնի մեր երկիրը, որովհետև նա կարող է դա անել։ Ես ավելին քեզ ասեմ, ես կուզենայի Էրիկին էլ տեսնել մեր երկիրը Եվրոտեսիլում ներկայացնելուց։ Բայց մեծերին էլի։ Կա ինչ-որ մի նվեր, որը որ ստացել եք ձմեր պապիկից, որը շատ է հիշվել, օրինակ ջութակ։ Ինձ թվում է սաղ նվերներն էր, որը ինձ հայրիկը, մայրիկը, ձմեր պապիկը նվիրել էին, շատ հետաքրքիր էին եղել։ Ապրես, ես կարծում եմ, հիմա ձմեր պապիկը իրենց շունչը սպասում է, հետաքրքիր նվեր են ասելու, որ ասեցին բոլորը հիմա ինքը հանգիստ այսօր։ Էրի ջան, իսկ դու դե հիշես։ Ես նախանցած տարի ջութակ ստացել եմ նվեր ձմեր պապիկից։ Իսկ ընդհանրապես ամենահիշվող նվերը կարծում եմ չիր, մանդարին, կոնֆետներ, որովհետև դրանից առաջ բոլոր տարիները մենակ դա է ստանում։ Ասա խնդրեմ, այդ ջութակը որ մենք գոնե նվագում ես։ Այո։ Ասա դու ջութակ տվագում։ Այսինքն ես ավարտել եմ 7 տարի ջութակ եմ, չես սովորել։ Ես վստահ եմ, որ մենք շարունակելու ենք մեր եթերները, որովհետև տաղանդավոր երեխաները շատ ու շատ են ու անպայման քեզ հավիրել ենք մեր եթերներից մեկին ջութակով։ Խնդիր չկա։ Խոստանում ես։ Ես կարող եմ կանոն էլ պարապել։ Ների ենց հետ միասին ձեր հաղորդման համար։ Բնականաբար։ Կանչենք մեր ձմեր պապիկին, որպեսի բերի ձեր նվերները, հիմա բոլորս միասին, երեկ ու չորս, ձմեր պապիկ։
Ձմեր պապիկ, ձմեր պապիկ, ահա եւ մեր ձմեր պապիկը, ինչպես միշտ, տոնածառի կող, տոնածառի տակ ընդորում, եթե նկատեցիք, ձեզ նվերաբերել շատ գեղեցիկ, այո, սա հեղինակային տոնածառիկներ են, որոնք որ հիմա կանցնեն ձեզ, եւ բնականաբար տոնածառների հետ միասին այն շատ համեղ հյութեր են մեր դոբրի հովանավորից, որտեղ հյութերը դոբրի են, դոբրի սրտով են տրվում, որպեսզի դոբրի վայելեն։ Շնորհակալություն ձմեր պապի։ Իսկ հիմա ձմեր պապի, մի խնդրեմ, ես խնդրում եմ Էրիկին և Կարինային ճանապարհեք բեմ, որպեսզի մենք զմայլվենք նրանց կատարին։ Գնացինք պապի։ Պապի, ձերքերը բռնեք չկորեն։ Սիրելի բարեկամներ, մեր մոլորակում անակնկալներ եղել են, կան ու անընդհատ լինելու են, այ այսօր էլ մի շատ գեղեցիկ անակնկալ, Էրիկի և Կարինայի կողմից նվիրում են քեզ։ Վայելեք, ծափահարություն։Christmas, there is just one thing I need. I don't care about the presents underneath the Christmas tree. I just want you for my own, more than you could ever know. Make my wish come true. This Christmas, I will never wish for snow. I'm just gonna keep on waiting underneath a mistletoe. I will make a list and send it to the noble for signing. I will never stay awake to hear this magic rhetoric. I just want you here tonight, holding on to me so tight. What more can I do? All I want for Christmas is you. Oh, baby. All the lights are shining so brightly everywhere. And the sound of children. Please bring my baby to me. Is you, baby, all I
us is you, maybe. Yeah.